դուք արդեն երկրորդ դասարանից տեղափոխվում եք երրորդ դասարան, գիտեք, որ դուք էլ պետք է ունենաք ձեր բլոգները, չէ՞, որտեղ ցույց եք տալու ձեր ամբողջ ուսումնական գործունեությունը։ Այդ դրա համար է բլոգը, ես արդեն առաջ ընկա երեխաներից և ասեցի, ինչի համար է բլոգը, բայց հիմա արդեն կներկայացնեմ երրորդ դասարանի սովորողները՝ Լևոնը, Ստոփան և Մարիան։ Հիմա Լևոն ջան, ներկայացրեք, ինչի համար է բլոգը, ինչի համար ենք մենք բացել, ինչպես եք դուք օգտագործում, հետո ասեք։ Մենք բլոգը բացել ենք, որպեսզի տարբեր կարևոր նյութեր հրապարակենք մեջը։ Մեր բլոգը նաև ցույց է տալիս մեր դերը։ Մասնակցել ես մաթեմատիկայի ֆլեշմոբը և տեղադրել ես բլոգը։ Ապրես, ինչ բաժիններ է բացում։ Մաթեմատիկա, մայրերի, ռուսերեն, այստեղ բանաստեղծություններն են, որոնք ընկերներով են կերակրել և հրապարակել են։ Այստեղ հեքիաթներ են ստեղծել և իրենց ընկերել են։ Ինչ է, հետաքրքիր է, ոնց բացեցի, մեկ էլ PowerPoint-ով նկարակներ։ Որոնելը։ Փնտրելու պատուհանը, շատ լավ։ Իսկ երրորդ դասարանի սովորողներ կա, բան, որ մենք բաց թողեցինք, որ կարող էինք ասել, ասել։ Մենք կարող ենք փոխել նկարը։ Այդ տեսքը։ Բլոգի տեսքի մասին ես խոսում, այո, այո, ես շատ լավ ուշադրություն դարձրեց, տեսեք, մի հատ փոխի մյուս ընկերների բլոգները, տեսեք, յուրաքանչյուրի բլոգը մի տեսք ունի։ Այսինքն թեմաները, այո, բլոգի թեմաները կարող եք, չէ փոխել։ Այդ ստեղծելուց կխոսենք արդեն, երբ որ արդեն ձեր անհատական բլոգները ստեղծեն երրորդների օգնությամբ, արդեն տեսքի մասին կխոսենք։ Ավելացնելու բան կա, որ մենք մոռացել ենք ասենք։ Այո, այստեղ որ ահա, հրապարակումը։ Հրապարակման ժամանակ ցույց կտա։ Այսինքն նաև բլոգը պետք է լինի կողքի, այսինքն ամեն ինչ սիրուն դասավորված պետք է լինի, եթե մեր ընթերցանության նյութը ընթերցակ է, մենք այսպես իրան չենք թողում ամբողջական էջի վրա, իրենց ենց կրճատում ենք, երբ որ բաց ենք հրապարակումը, ինքը ամբողջական կերևա, բայց եթե հիմա հրապարակում ենք մեր գրածը, հետո տեսնում ենք, որ հրապարակումն մեջ ինչ-որ բան սխալա, ընդեղ նրատ մատիկի նման գործիք կա, ընդեղ սեղում ենք, ինքը տալիս է մեր գրածը, մենք ընդեզ կարանք փոխենք ու նորից հրապարակենք։ Շատ լավ, Գևորգ, ինչ հարց է իր ուղում։ Այսինքն, այո, սևագրում պահում է, խմբագրելու հնարավորություն ունենում ենք, շատ լավ։ Որ հարթակում են մեր բլոգները բացվում։ Էդու բլոգ։ Էդու բլոգ հարթակում։ Ինչու ենք հենց ընտրել էդու բլոգ հարթակը։ Մի օրում կարող չեն կարող։
ձեր ընկերները ձեր բլոգում գործողություններ կատարել։ Եթե password-ը գիտեն այո։ Հա, այսինքն պետք է նախորոք մուտք ունենան, որպեսզի կարողանան գործողություններ կատարել, չէ՞, հրապարակումներ անել։ Դրա համար յուրաքանչյուրի մուտքանունն ու գաղտնաբառը այդ իր սեփական գաղտնիքն է, չէ՞։